Նախագծի ինֆորմացիոն հովանավորներն են Vesti.am, Stars Life Media Group. Շատերն են սպասում ուրբաթ օրվան, շատերը հետաքրքրվում են զարգացումներով, շատերը արդեն անուններ են տալիս։ Ես հասկացա, Մուս Public-ը բավականին մեծ աժուտաժ արել մեր հեռուստադիտողների մոտ։ Չչարաշահեմ ձեր համբերությունը, բարի գալուստ Մուս Public նախագիծ։ Նախորդ թողարկման մեր հյուրը դերասան Ալեքսանդր Բաբասյանը մարտահրավեր ուղարկեց ում։ Ես գիտեմ, որ ես հաղորդման ամենահետաքրքիր ու ամենագեղեցիկ պահերից մեկը նա է, որ դու մարտահրավեր ես նետում հաջորդ մասնակցին, ու այս անգամ ձին ջան, ես կուզեի, որ մի քիչ տարբերվի, շատ նկատեցի ինչ որ շոու բիզնես, երկիչ, դերասան եւ այլն, ես ուզում մարտահրավեր նետենք մեր սպորտսմեններից մեկին, Մելսիկ ջան, ես գիտեմ, որ դու հիմա Հայաստանում ես, ու քանի առիթ հանդեսացել, որ դու Հայաստանում ես, ավելովա մի հատ ներկայանաս Ձինայի մոտ, տեսնենք քո չեմպիոնական բոերից, չեմպիոնական այդ մրցակցություններից ինչ կպատմես հետաքրքիր, ես ինձ էլ շատ հետաքրքիր։ Այո, այո, աշխարհի չեմպիոն, բավականին գեղեցիկ ադեմ երիտասարդ սպորտսմեն Մելսիկ Բաղդասարյանին։ Իդեպ, սիրով ընդունել է ոչ միայն իմ, այլ նաև Սաշի մարտահրավերը, այնպես որ ռոպեներ անց մեր հյուրը կլինի հենց այստեղ։ Մելսիկ Բաղդասարյան, երիտասարդ գրագետ, հզոր մարզիկ եւ սպորտի մեծ նվիրյալ։ Կիկբոքսինգի աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն, WLF վարկածով աշխարհի չեմպիոն։ Մինչ հյուրը կժամաներ, դրսում նրան սպասում էր շքեղ մեքենան, որը տրամադրել էր նախագծի գործընկեր Exclusive Rent Car ընկերությունը։ Իդեպ Մուս Public-ը շարունակվում է եւ իմ ամերիկացի ընկերը, որը բավականին պունկտուալ է, արդեն տեղում է դիմավորենք։ Ոնց ես, լավ, ցինջան, դու ոնց ես, ցավ։ Մելսիկ արդեն տեղում է, այնպես որ Մուս Public-ը եթերում է, գնացինք։ Մել ջան, Exclusive Rent Car-ի մեքենան է մեր գործընկերոջ, լավնա։ Հա, շատ։ Գնանք սրանով։ Գնացինք։ Չես նեղվի, որ մի քիչ տանեմ, ես տանեմ քեզ մանտան։ Դու։ Հա։ Բայց դու քշել գիտես։ Քշել ուրժու ես քշելու։ Այո, ես քո համար ուր հետևը չես նեղվի։ Ուրժու ես քշելու։ Այո, Մել ջան։ Ամերիկայից շատ հարցի փորձան են։ Բարդ է լինելու, բարդ։ Մել։ Այո։ Պատրաստ ես։ Այո։ Էնպես որ Մուս Public-ը եթերում է, չեմպիոնը տեղում է, գնացիք։ Մել, պատրաստ ես։ Այո, միշտ պատրաստ։ Գնացինք։ Նախ ասեմ, իմանաս կարոտել եի քեզ։ Ես էլ քեզ։ Շատ։ Շատ լավ, ես քեզ մի քիչ ման եմ տալիս, իրար հետ զրուցում ենք, հետո գնում ենք կոֆեի։ Գնացինք։ Ինձ ասում ես հիմա տարբերությունը։ Դու Ամերիկայում առավոտը քանիսին ես արթնանում, Երևանում քանիսին ես արթնանում։ Ես սաղ աշխարհում արթնանում եմ ժամը 6-ին, 7-ին երևի։ Կապչունի թե երեկոյան քանիսին եմ քնել։ Նույնիսկ ժամը 3-ին, 4-ին գիշերը։ Այդ ժամին արթնանում ես, որ վազես։ Մեխանիկորեն արթնանում եմ։ Մել, մի բան էլ եմ ուզում հարցնեմ։ Բա այս ադապտացման շրջան բանտաս չկա։ Դե կա, հիվանդացել էի շատ ուժեղ, մի 2-3 օր բարկաց էի։ Ահա։ Դե վիրուսներն էի վերցրել։ Վիրուսները չէ, երևի թիթի զավարի էի հակնվել, թեթև էի հակնվել մի քիչ։ Հա, դե ցանկացած դեպքում եղանակ որ փոխում ես, օդը փոխում ես, Ամերիկայից տեղը շատ է տարբերությունը, շատ-շատ է, ոնց որ հավանականությունը շատ քիչ է, որ չհիվանդանաս։ Էս առաջին արթնանում ես ինչ ես անում։ Ոնց որ նորմալ մարդիկ։ Նորմալ մարդիկ հեռախոսին են նայում, կամ դուշ, կամ կոֆե։ Չէ, կոֆեի առասարակ չեմ խմում, դուշ չեմ անում, որովհետև
շատ հոգնում եմ լողանալուց, օրը 2 անգամ պարապում, մինիմում 3 անգամ լողանալա ստացվում, հա։ Եթե մենամարտ ունեմ, գրաֆիկս ուրիշ ձևա, ոնց որ ուտելիքները սարքում եմ մենամարտից առաջ ես։ Պետքա շուտ ուտեմ, պարապունքից 2-3 ժամ առաջ շուտ, իսկ եթե չի լինում, ոնց որ միանգամից պարապունքի եմ հետոմ, կարողա չուտեմ, հետո գամ ուտեմ, սենց գրաֆիկը խառնա լինում։ Հիմա մեր սա ռեժիմի տակ ա։ Հիմա ոչ։ Այսինքն դու կարող ես իմանալ աղջիկների հետ շփվել։ Աղջիկների հետ էլ ոչ։ Ես գիտեմ, այդ ձեր վատ ռեժիմը, չխոսալ, չշփվել չի կարելի, հեսան էդի կա, չէ՞։ Դեթի բոյ, մենամարտից առաջ կա։ Շեղում ենք։ Դուք չէ, բոլորը։ Բոլորը շեղում են, չենք կարա էլի, ոնց որ այդ նպատակն է։ Եթե շեղվենք, չենք հասնի։ Վերջին անգամ երբ էր եղել հայրենիքում։ Վերջին անգամ եղել է անցյալ տարի ապրիլին, 8-րդ է եկել գործնական քավորիս հետ։ Սա երրորդ անգամն է, դրանից առաջ եկել էինք Եղեռնի համար, ես, Ռանդարոզին, մեկ էլ մեր մարզիչը Էդմոնդը։ Այո։ Սա երրորդ անգամն էր։ Հիմա ինչ ես եկել։ Հիմա ճիշտ ասած մենամարտ ունեի ամսի 3-ին Տոկիոյում աշխարհի գոտու համար, K1 Կաձին։ Մի քիչ խնդիրներ առաջացավ, ուսս վնասվեց, մի քիչ խնդիրներ ունեի մեջքի։ Աստեղ ոնց որ ավելի նպատակահարմար է լինում բուժվելը, դրա համար եկել եմ ստեղ, մի քիչ մեջքի խնդրեմ ունեմ, մասաժներով պետք է բուժվենք։ Judge 2 sees it 28-28. And judge 3 has it 29-28 in favor for the winner. By majority decision, in the blue corner, Milsik Bankisarian, the new WLF champion. Ես ուզում եմ մեր սմսի հիշացնի քո ամենաառաջին լուրջ կարևոր հաղթանակը երբ ա եղել։ Գիտեք, ինձ այդ հարցը շատ են տվել, բայց ես ոնց որ մենամարտերը բոլորն էլ լուրջ, կարևոր եւ կարևորագույն եմ համարում իմ կյանքում, բայց երևի որ աշխարհի չեմպիոն դառա 3 տարի առաջ, այսինքն 5 տարի այնչ գտնվում եմ Ամերիկայում եւ պրոֆեսիոնալ մենամարտերից դառա դարձա աշխարհի չեմպիոն 3 տարի առաջ, ոնց որ կարելի ասել սկսնակ էի, նոր էի գնացել, 2 տարի Ամերիկայում էի եւ ուժեղ ոնց որ վարկածով, WLF վարկածով, որը որ չինական մեծ կազմակերպություն է, դարձա աշխարհի չեմպիոն։ Կարելի ասել դա, բայց դրանից հետո էլի ոնց որ շատ ուժեղ կարևորագույն մենամարտեր եմ ունեցել, անցկացրել, այնպես որ բոլորն էլ ինչո՞վ, այսպես ասեմ, բոլորն է կարևոր են նույնատիպ, որովհետև նույն ձև, նույն դրամադրվածությամբ, նույն երանդով, նույն տանջվելով, նույն քրտինքով բոլոր մենամարտերին ես պատրաստվում եւ նույն ոնց որ ճանապարհն ես անցնում, կապ չունի ոնց որ աշխարհի մենամարտ է թե ուղակի մենամարտ։ Հիմա ինձ մի ուրիշ բան է տակշում, փաստորեն դու գնացել ես Ամերիկա, ավելի լրջացել է այս ամենի չէ։ Գիտեք ոնց, մարզական կարիերան լրջանալը այսպես է, ես լուրջ եմ միշտ էլ նայե, ուղղակի կարելի ասել ավելի է ծավալվել, ավելի է մասշտաբային դառել, որովհետև ստեղ ոնց որ լյուբից էլ սիրողականից եղել եմ աշխարհի եվրոպայի չեմպիոն, բայց այստեղ ոնց որ չկար պրոֆեսիոնալ այդ զարգացվածությունը, այդ մասշտաբները չկար, որովհետև չկար։ Իսկ այնտեղ ավելի ընդլայնվավ, դե այնտեղ գիտեք, գերտերությունը աշխարհի կենտրոննա, ցանկացած ինչ-որ քիքբոքս կլինի, MMA կլինի, բրոնզկամարտ կլինի, աշխարհի կենտրոննա, իհարկե լրջացավ կարելի ասել։ There's nothing but the fight for Milsik. He's dedicated while he's training, but it's an entirely different level during the fight. Comes to an end, 2 minutes 7 seconds of round 3. Your winner by TKO in the blue corner. Հիմա մի ուրիշ հարց։ Դու որ գնաց
տղա, հայրենիքդ լքել ես։ Դու գնացել էիր լուրջ ապրելու համար, թե այնպես ստացվեց գնացիր ու սկսեցիր մնալ։ Ո՞նց աղել։ Այնպես ստացվեց, որ գրին քարտը շահել։ Չէ, նվեր են տվել, չեմ շահել։ Չէ, ուզում եմ ասեմ, փաստը։ Չէ, ուղղակի, սենց ասեմ, ոնց որ ես իմ գագաթնակետին պիկին հասել էի Հայաստանի Հանրապետությունում եւ փնտրում էի ճանապարհներ, որ ասենք գրավ բացվեր դռներ, գրավեմ ոնց որ համաշխարհային շուկա մտնեմ, այսպես ասած։ Եվ ոնց որ թե Եվրոպա, թե կոնկրետ այնպես չէր, որ պետքա գնամ Ամերիկա եւ վերջ։ Եվ այնպես ստացվեց, որ ուղղակի մտա դեսպանատոն, որպես լավ սպորտսմեն թողեցին։ Գնացի ոնց որ նպատակով, այնպես չէր, ուղղակի գնացի, որ նպատակով գնացի եւ այնտեղ կա այսպես օրենք, եւ եթե դու աշխարհի Եվրոպայի չեմպիոն ես, extraordinary case, այսինքն հատուկ մեկն ես ներկայացնում քեզանից, կլինես լավ սպորտսմեն, երաժիշտ կամ ցանկացած բնագավառի մարդ, դու ներկայացնում ես քո փաստաթղթերը, որ խնդրում ես ապաստարան, այսինքն դիմում ես գրին քարտի, որ դու արժանի ես, եւ ես դիմեցի, իրանք բավարարեցին ոնց որ։ Հա, եւ դա պատճառ հանդիսացա, որ ես ունեցա գրին քարտ, արդեն բնակություն հաստատեցի Ամերիկայի Մեծ Նահանգներում եւ շուտով կդառնամ, կարելի ասել, արդեն դարել եմ ոնց որ Ամերիկայի քաղաքացի, citizen, ինչպես ասում են։ Այդպես եւ ես այնպես չի լքել եմ հայրենիքը, ես իմ հայրենիքը չեմ կարող լքեմ, սա իմ տունն է, իմ բնորանն է, տունը լքել չի լինում, ուղղակի ոնց որ ժամանակավորապես իմ համար էլ է շատ դժվար, բայց ոնց որ կարիերայի, կյանքի եւ ճակատագրի հարց է դա, ընթողելով ընտանիքս, ոնց որ մենակս գնացել եմ եւ մենակ ընկերներ, ես իմ հարազատ բարեկամներ, ընտանիք, ծնողներ, աղքուր, աղբեր թողել եմ եւ նպատակով գնացել եմ այնտեղ, բայց այնպես ստացվեց, որ արդեն բնակվա դարա ես իմ սփյուռքահայ կամ ամերիկացի, չգիտեմ ոնց է կանվանում։ Հայրենիքում բնակվող աղջիկները, որոնք տենց ֆանատիկ են համարվում, հասկացան, որ չեմպիոնը նաեւ citizen է։ Հասցեն, ես ձեզ կգրեմ Facebook-ով, որտեղ կարող եք գտնել մեր սիկին։ Ինձ մի բան է հետաքրքրում։ Ո՞վ է եղել քո առաջին մարզիչը։ Առաջին մարզիչը, ճիշտ ասած, ես քանի օր առաջ աերոպորտում էի, ընկեր ունեմ Լոնդոնից գալիս էր, Լևիկ Սարգսյան, էլի սպորտսմեներ, իան էին գնացել դիմավորենք, առաջին մարզիչը տեսա, առաջին մարզիչս եղել է Արմենը Ալոյան, երկիշ չէ, կարատեի տրեներ, որտեվ կարատեն պարապե 2 տարի։ Ահա։ Տենց հետո հասկացա, որ իմը իմ սպորտը չի, տենց դուրս եկա կարատեից, գնացի քիքբոքս, առաջին մարզիչս եղել է Արմենը, որին որ բավական տարիներ չէի տեսա, երկար տարիներ, բայց տեսա աերոպորտում միամիտ։ Իսկ վերջինը հիմա ո՞նց է մարզիչը։ Վերջինը Էդմոնդն է, Թարվերդյան, Գլենդելում, որը որ Ռանդա Ռոզի տրեներն է, մեր Ռանդայի։ Այո։ Հետպես։ Ուժեղ քուրը մեր։ Ուժեղ քուրը մեր։ Լավ, ես քեզ տեսել եմ նաև շատ Մարտին Բերբերյանի հետ իմ հարազատի։ Ինչ կապ կա բաց ընկերությունից։ Մարտին Բերբերյանը իմ շատ լավ ընկերն է, ինձ ավելի հարազատ է, քան քեզ, իմացի։ Լավ, չեմ կռվում։ Մեր տրիներն է, բարբի տրիներն է, համել զալի, ոնց որ։ Ահա։ Նույնիսկ իմ տրիներն էլ է, որովհետև քիքբոքսի ոնց որ լավ գոտիներ, մենամարտեր կրելուց, նվաճելուց հետո, սենց ոնց որ այսի ոնց որ նորություն է, կարելի ասել պրիմիերա էլա, ոչ մեկ չգիտի, ոնց որ որոշել եմ, որ MMA-ի մենամարտեմ, այսինքն մարտեր առանց կանոնների, եւ նպատակը, որ եկող, այսինքն 2019 տարվա վերջում արդեն լինեմ UFC-ում, որը որ համաձայնությունը կա, խոսացած արդեն։ Մարտինը ոնց որ մեր զալի բարբի տրիներն է համել իմ տրիներն է լինելու բարբի, ոնց որ համ ընկեր, համ հարազատ, համ տրիներ, ոնց որ 3-ը 1-ում, այդպես։ Բերբերյան ջան, ականջդ կանչի։ Հիմա եթե մենք խոսում ենք նաև սպորտ եւ բիզնես, ալամ աշխարհը լավ գիտի, որ MMA-ի ասվածը փողի մեծ աղբյուր է։ Շատ։ Կարող է մեր տղեն, ասենք, մեր պարտքերը փակելու համար մի օր լավ բոյ լինի, տենց կրես փողեր ունենա։ Դե ես դրա համար եմ։ Պատկերացնում ես, բայց ինչքան ասենք, ոնց որ ծանոթություն շրջապա, տենց որ ամեն մեկը մի պարքի փագեմ, չի երիկի։ Սկիտը Ամերիկայի բյուջեն չի երիկի։
լավ, բայց դա գումարի թեմա է, չէ՞։ Բայց հա, կարելի ասել նպատակը MMA-ի մտնելու, MMA-ի կռվելու դա է, որովհետև ասենք kickboxing-ը ոնց որ չկա բավական, վատ չի, բայց չկա բավական գումար, որը որ այսպես ասեմ հասանելի կա ինձ։ Եթե ասենք ես հիմա նայ որ դա իմ հասանելիքն է, ես չեմ կարող անեմ, ոնց որ կբավարարվեի դրանով, բայց կոպիտ ասած այդ ով որ ասենք ամեն մենամարտի 10 միլիոն կամ իա ամբողջ կարիերայում կարա 50 միլիոն աշխատի, հաստատ ես իրանից երկու անգամ ավելի կարամ անեմ դրամը։ Բայց դու դեպուտատ չես դառնալ, ասում եմ, դու կարողանում ես հենց հիմա ինձ բարերը ճիշտ օգտագործել, համոզել, որ դեպուտատ, բայց դեպուտատները կարող են, հա, բարերը դե համոզեն ասել։ Խոսում են, բայց չես հասկանում ինչ են ասում։ Իտոգում չեն կարող։ Չէ, իմը սպորտն է, ես չեմ կարա ուրիշ բան անեմ։ Ինձ նույնիսկ այդ հարցերը շատ են տվել, որ ասենք, բա որ հիմա Հայաստանում ասեն, օրինակ, արի քեզի լավ պաշտոն տանք, ես չեմ կարա։ Ես սպորտն է, ես միշտ պետքա սպորտի հետ։ Ну, բնականաբար բիզնես, ասենք, սպորտի հետ կապված, թե քուզ նաև սպորտից դուրս ինչ-որ բիզնես, բայց ես պետքա միշտ սաղ կյանքում սպորտի մեջ լինեմ։ Մենք ես գիտես ինչ եմ քեզ մաղթում, որ դու 70 տարեկանում նոր սպորտ աշխարհում լինես վետերան։ Շատ գիտեմ, որ 30-ից բարձր արդեն, մանը։ Չէ, 30 չէ, ասենք հիմա 26 եմ, մինիմում 10, մինիմում կամ մաքսիմում, չգիտեմ, 10 տարի։ Հետո որ հոգով, սրտով մի բան ուզում ես, կարծում եմ լինում է, էլի։ Լավ, սախե, հիմա դու ինձ ասա, վախը տանցա, նորմալ քշում եմ, չէ՞։ Հա, շատ լավ ես քշում, նա գազ է տալի, բան է սանում։ Մելս, հիմա անցնանք մյուս հարցերին։ Դիետաներ պահում ես, հասկացանք, ռեժիմի ընթացքում։ Քաշը ինչքան է։ Քաշըս կարելի ասել 8-ից 10 կիլո, գալիս է ասենք 18-ից 20 փաունդ, ոնց որ ամեն անգամ քաշ եմ գցում մենամարտից առաջ։ Եվ դու որ քաշանի տակ ես։ Ես կրվում եմ 67 քաշային կարգում, 67 կիլոգրամ, այսինքն 147 փաունդ է գալի, նո գալիս է 66.5 մի բան, ցենց։ Շատ լավ։ Ես գիտեմ, տեսել եմ Facebook-յան էջում, որ դու ունես շատ սիրուն գեղեցկատեմ, սիրուն աղջիկո կողքը։ Այսինքն Մելսի սիրտս զբաղված է։ Իհարկե զբաղված է։ Ու Մելսին սիրելա որպես սպորտսմեն, մարդ տեսակ, ուզում ասեմ դու արդեն աշխարհի չեմպիոն ես, որ Մելսին սիրելա, Մելսն է դաժե զարմանում ոնց է ինքը տենց սիրե, բայց այնպես չի, նենց ես արդեն Մելսին սիրելա ինքը, պայիտակ ինքը ասենք իանդ ոն կոպիտասա չերը հետաքրքրում, որ ես լավ սպորտսմեն եմ թե չէ, որին որ ես էլ էի զարմանում, որովհետև այսօր ասենք վայ լավ սպորտսմեն է, բան կարելի ասել կոպիտ ասած շահամոլ վիճակ կա աշխարհում, բնականաբար սպորտսմեն չէ կամ հա ինչ որ բիզնեսմեն, ինչ որ մի յուրահատուկ մեկն է, շահամոլ վիճակը միշտ կա, բայց կարելի ասել Իրան ոչի բան չի հետաքրքրե, Իրան հետաքրքրելա կոնկրետ իմ մարդ տեսակը, խուճուճ մազերը, չգիտեմ, sense ինչ որ մի բան։ Հա, ստայլդ։ Կատակ եմ անում, խոճուճ մազեր ասելով, մարդ տեսակը, ոչ սպորտսմեն, ոչ ես իմ կամ ինչ ավտոակշում, ինչ տուն ունի, չունի, սենց էլ ընդհանուր։ Հիմա մեր հարցին ասելս, որ սպորտսմենի կին լինելը բավականին բարդ երևույթ է։ Բարդ է, բայց ինքնա գիտի դե որ բարդ է, բայց դե բարդ, ես իմ բարդ չի կարծում եմ, խիա բարդ։ Սպորտսմենների հարսանիքները ես որվարում եմ, միշտ ասում եմ, ես չեմ եկել սպորտսմենի հարսանիք վարելի, որովհետև սպորտսմենները միշտ լավ տղաներ են լինում, դաստիարակված առաջնարդ ոգով, ու չեմ սխալվում, իմ լավագույն հենց լավ դաստիարակված ընկերներից մեկ այսօր իմ հյուրն է, ես չգիտեմ Աննան ուրք թողի ես քեզ տանեմ մանտալու, բայց անջան, ես քեզ հետ եմ ուղարկելու Ամերիկա Մելսին, ցենտ թարմ նորմալ ինձ որ վերջի մի քանի հարցը Մելս, անկեղծ ասա, սեր, սեքս թե քաղաքականություն։ Քաղաքականության հետ ընդհանրապես գործ ունեմ, սեր եւ դրանից բխող բոլոր հետևանքները, ինչպես ասում էր Սամվել Ձյան։ Լավ, հերոստա TV-ներ հետևում ես։ Առհասարակ չեմ նայում, ընդհանրապես TV չեմ նայում։ Կայքեր չես նայում։ Ну, ասենք, եթե պատահական տեսնեմ, տեսնեմ, հա, թե չէ չեմ նայում առհասարակ։ Լավ, վերջի հարցը մտածում եմ երկար չես մտածես հարցի շուրջ։ Սիրված հերոստա հաղորդավարուհի ունես։ Ձին Ակոպովա։ Վերջացավ, այ հիմա ես քեզ կարգին տեղ եմ տանում, գնացիկ։
Լավ էր, շատ լավ էր։ Գոհ ես։ Հա, շատ։ Հիմա դու կարող ես որ գործ ունենամ ինձ բարդ վարձնես գործի։ Ստեղ։ Հա։ Ես դա չեմ ապրում։ Դե հիմա քանի օր որ ստեղ ես։ Հա։ Հա, լավ էր, ված չէր, կվերցնեմ։ Ես քեզ մի քանի օր հետո ողանում տեսած ճիղը չի ճանաչած։ Քո մասին։ Ընդհանուր։ Մերսի։ Շատ լավ էր, Ձինա ջան, մերսի քեզ, մերսի կազմակերպիչներին, շատ հետաքրքիր, չգիտեմ, հաղորդում ստացվեց, շատ հետաքրքիր հարցեր էր, Ձինան ինչպես միշտ ինչ-որ յուրօրինակ հարցերով եւ յուրօրինակ ինչ-որ ծրագրերով հանդես գալի, շատ լավ էր, զգացված եմ, շնորհակալություն։ Այս հաղորդման շրջանակները այնպես է, ես էլ եմ այդպես եկել, ինձ էլ են մարտահրավերն հետ է։ Այս մարտահրավերը չեմ կրվելու ձեր հետ, Նաստիա ջան, այս մարտահրավերը ուզում եմ նետեմ Նաստիային, մի երգչուհի, որը որ ունի մի գեղեցիկ կատարում, ճիշտ ասած այդ մի կատարումը գիտեմ իր կատարմամբ, ճիշտ ասած իմ երգելունը չի, բայց յաժը ձևը չկա, արմյանկա, այդ երգն է, շատ լավ երգ է, մարտահրավերը նետված է, խնդրում եմ ընդունի, Նաստիա ջան։ Я же девушка одна.